Հակիրճ ուղեցույց Աфghanստանի պատմության, որտեղից իշխանության եկան Թալիբները։ Վերջին շաբաթներին աշխարհի ուշադրությունը سەերվաց է Աфghanստանի վրա, որտեղ ամերիկյան զորքերի դուրսբերումից հետո Թալիբները իրենց վերاسգողության տակ են վերցրել ամբողջ երկիրը։ Չնայած թվային գերակշռության եւ սպառադինությանը աֆղանական բանակը ի վիճակի չհաղթ կամ չզանկացավ։ Լուր դիմադրություն ցույց տալ եւ մեկը մյուսի հետեւից հանձնեց բոլոր բնակավայրերը։ Օգոստոսի 15-ին Եկրի նախագահ Աշրաբ Ղանին լքեց Եկիրը եւ իրականացվում է իշխանության իր փոխանցում ծայրահեղ իսլամիստական խմբակցiana, որը աշխարհում համարվում է ահաբեկչական։ Աֆղանստանը Միջին Ասիական բազմէtnիկ երկիր է, որտեղ ամենամեծ etnik խումբը փուստուններն են, բնակչության շուրջ 40%։ Որոնց քանակով հաջորդում են 타ջիկները, ուզբեկները, հազարները եւ թուրքմենները։ Չնայած Աֆغانստանն է փուստունների պետությունը, սակայն ամենաշատ թվով փուստուններ ապրում են Հարեւան Պակիստանում։ 1973 թվականին ռազմական հերաշրջման հետեւանքով տապալվեց Աֆղանստանի թակավոր Մուհամմադ Զահիր Շահը։ Հերաշրջումը ղեկավարվում էր նախկին վարչապետ Դաութ Խանը։ Վերջինս իրեն հրճակեց երկրի առաջին նախագահ, իսկ Աфգանստանը հանրապետություն։ Դաուդ Խանի իշխանության գալուց հետո ապտերազմ սկսվեց կառավարության իսլամական ուժերի միջև։ Վերջիններն աջակցում էին Սաուդիա Արաբիան եւ Պակիստանը։ Բացի այդ, Դաուդ Խանի օրոք տեղի ունեցավ երկրի արտաքին կողնորոշ մամփոփություն, ԽՍՀՄ-ից արևմուտք։ 1978 թվականին նոր հեղաշրջումը տապալեց Դաուդ Խանի։ Երկրորդ իշխանությունը անցավ կոմունիստներին։ Եկրի ղեկավար դարձավ Նուր Մուհամադ Թարաքին։ Իսլամական ուժերի դեմ պատերազմում կոմունիստական կառավարության աջակցության համար դիմեց Խասամին։ 1979 թվականի ապշպառության նախարար হাফիզուլլահ Ամինը նախագահի հետ կոնֆլիկտում հաղթեց նրան և դարձավ Երկրի ղեկավար։ Ի հերթին Մոսկվան տապալեց Ամենին եւ երկրի նախագահ կարկեց Բաքրակ Քարմալին, ինչպես նաեւ զորք մցրեց Աֆղանստան։ Դրանից հետո պատերազմ սկսվեց խորթային զորքերի եւ ապստամների մուջահեդների միջեւ։ Մուջահեդներին աջակցում էին Պակիստանը, ԱՄՆ-ն ու Չինաստանը։ Խորթային զորքերը Աֆղանստանից վերջնական դուրս եկան 1989 թվականի վերջին։ Զորքերը դուրս βելելուն զուգահեռ ԽՍՀՄ-ն հերացրեց նաև երկրի ղեկավար Խալմալին, երկրի ղեկավար նշանակելով հատուկ ծառայությունների ղեկավար Մուհամմադ Նաջիբուլահին։ Ռուսական աջակցությունից ձգվելուց անմիջապես հետո քարավարական ուժերը զիջեցին ապստամներին, որոնք 1992-ին մտան Մայրախաղաք Քաբուլ։ Աֆղանստանի նախագահ դարձավ Մուրհանուդին Ռաբբանին։ Իշխանության գալուց հետո էլ ռա� Հակամարտություն սկսվեց մուջահեդների միջև, որոնք հաղթող դուրս եկան Թալիբները՝ Մուհամեդ Օմարի գլխավորությամբ։ 1996 թվականին Թալիբները գրավեցին Քաբուլը եւ երկրի մեծ մասը, հրճակելով Աֆղանստանի իսլամական էմիրություն։ Թալիբանը ելazանցապես կազմված է պուշտուններից։ 1996 թվականին, երբ նրանք վերցրին իշխանությունը, այդուհանդերձ չկարողացան գրավել երկրի Միշարք Հուսեյսեյի շրջաններ որտեղ միամդրությունը կազմակերպել էին էթնիկ տաջիկները ու ուզբեկները։ 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունից հետո ԱՄՆ-ն պատերազմ սկսեց Թալիբների դեմ, տապալելով նրանց իշխանությունը։ Ամերիկացիները ձևավորեցին նոր կառավարություն։ 2004 թվականին նախագահ դարձավ Համիդ Քարզայը, իսկ 2014-ին Աշրաֆ Ղանին։ Ամերիկյան զորքի դուրսբերումից հետո 2021 թվականի օգոստոսի 15-ին ղանին հերացավ երկրից իստալիբները մտան Խաբուլ։ Թալիբների առաջնորդը Հաբիթุลլահ Ախունզադանն է Աфghanստանի դե ֆակտո էմիրը։ Թալիբը արաբական ցակում ունեցող բառ է նշանակում է ուսանով։ Թալիբան ուսանողներ։ Աфղաները կամ ավելի ճիշտ փուշտուն կամ փաշտո իրանական լեզու է. Ինչպես Պարսկերենը, փուշտուն եւս արաբադարը։ Նոր միջադեպ Ղեգարքունիքի դիրքերում հայկական կողմը ունի 1 զո, ադրբեջանականը 3։ Պաշտպանության նախարարություն։ Օգոստոսի 16-ին, ժամը 16-ին 10-ի սահմաններում ադրբեջանական զուստորաбаժանումները հերթական անգամ դիմել են Սադրանքի՝ տարբեր դրամաչապի հրաձգային զինատեսակներից կրակ բացելով Հայ Ադրբեջանական սահմանի գեղարկունիկի հատվածում տեղակայված հայկական միրքերի ուղությամբ այս մասին հայտնում է ՊՆ ծավալված ինտենսիվ փող հրաձգության Երևանում հակառակորդի կրակոցից մահացու հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության զու ն զորամասի զինծառայող 2002 թվականից ծնված շարքային Արման Հովանեսի Հակոբյանը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորուստян ծանր վիճթը եւ զորակցություն հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հայրազատներին եւ ծառայակիցներին։ Հայկական կողմի ձերնարկված պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդը ունի 3 զոհ և վիրավոր։ Սիսյանի համայնքապետը հրաժարականի դիմումը ներկայացրել՝ Փաստաբան Մին Սարգսյանն իր Facebook-յան էջում հայտնում է։ Տեղեկացնում են, որ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Սիսյանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը ցանկանալով զբաղվել Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի աջակամարի լիազորություններից բխող գործունեությամբ 2021 թվականի օգոստոսի 16-ին Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Սիսյանի համայնքի ավականուն ներկայացրել է Սիսյանի համայնքի ղեկավարի լիազորությունները վաղաշեմք հարեցնելու մասին դիմում՝ Newthի աղբյուրը հրապարակեի է։ Թշնամու զինված ուժերն ամեն օր փորձում են իրենց դիրքերը առաջ տալ։ Փաստաբան Ամրամ Մագինյանը Facebook-յան իր էջում գրում է։ Փաստորեն ամիսներ շարունակ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում գտնվող թշնամու զինված ուժերը այնքան են լեցտիացել, որ ամեն օր փորձում են իրենց դիրքերը ել առաջ տալ։ Ամեն օր սահմանին հրաձգությունը, իսկ իրեն գերագույն գլխավոր հրամանատար հրչակած գերագույն գլխավոր ծառայցն ոչ մի արդյունավետ քայլ չի ողանում անել ամբողջ ծառությունը ողնելով առաջնագույն կանգնածին vori վրա newth.archive.am ինչու փաշինյանը չի մասնակցել սուքիասյանների հարսանիքին երեկ մենք գրել էինք որ տեղի է ունենալու գործարար Սարիբեկ Սուքիասյանի Խաչատուր Սուքիասյանի եղբոր դրստեր հարսանիքը հարսանիքը տեղի է ունեցել դվին հյուրանոցի 5-րդ հարկում նորաբաթ սրահում հարսանիքին ներկային ելել բազմաթիվ նախկին եւ ներկա պաշտոնյաներ բարձր տեխնոլոգիական արտունաբերության նորանշանակ նախարար Բահագն Խաչատրյանը տեփանդ մերջյան ինչպես նաև Խաչատուր Սուքիասյանի խնամիները Գագիկ Ծառուկյանը եւ Գագիկ Ջահանգիրյանը հարցանիցին հրավիրվածը եղել Նիկոլ Փաշինյանը բայց ի զարմանսյուրը չի եկել հաշվի առնելով վարչապետի եւ Սուքիասյանների հարաբերությունները այս փաստը տարատեսակ շշուկների պատճառ է դարձել նյութի աղբյուրը հրաապարակե եմ Սև լճի հատվածում փորձել են դիրքային առաջխաղացում ապահովել Պաշտպանության նախարարություն Օգոստոսի 16-ի գիշերը ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները՝ Սադրանքիեն դիմել հայ ադրբեջանական սահմանի Սյունիքի մարզի մասնավորապես Սև լճի հատվածում փորձելով դիրքային առաջխաղացում ապահովել հայ դիրքապահները իրականացրել են հակազդող գործողություններ ինչի արդյունքում հակառակորդը եթե շպրտվել ելման դիրքեր ցավալված փոխարձակության ընդհացքում հակառակորդը տվել է առնվազն 3 Հետո հայկական կողմից դուժացներ չկան։ Նյութի աղբյուրը հրաապարակեի է։ Աֆղանստանի նախագահ Աշրաฟգանին Facebook-յան իրաճում գրել է, որ որոշել է հեռանալ արյունահեղությունը կանխելու համար, քանի որ Թալիբները հստակ հասկացանել են՝ տվել, որ պատրաստվում են արյունալի հարձակում սկսել Քաբուլի վրա նախագահին վռնդելու համար։ Նյութի աղբյուրը հրաապարակեի է։ եմ.